Երբ այսօր Սողոմոնյանը, Ավետիսյանը, Բաբայանցը, Հակոբյանը, Այվազյանը գնում են եւ ներկայանում են աշխարհի տարբեր պետություններում, այդ դահլիճներում նստած բարձրաստիճան քաղաքական գործիչները, բիզնեսմենները տեսնում են, որ հայ ազգը ունի նման մշակութային գործունեություն, եւ իմանալով, որ իրենց մոտ դա ապրում է հովանավորության հաշվին, թատրոնները գոյատևում են դոներների հաշվին եւ այլն, եւ այլն, ենթադրում են, որ մենք էլ ենք այդպես, ուրեմն մենք ունենք հասկացողություն, որ ամեն ինչ նյութական չի, ուրեմն այս ազգի հետ կարելի է ավելի մեծ գործեր անել։ Այ մեր բիզնեսմենի հետ երբ ուզում են համագործակցել, դա մեր շնորհքն է, որովհետև մենք ենք այդ վստահությունը ներշնչում, որ այս մյուս, այն մյուս բիզնեսմենի հետ դու կարող ես համագործակցել, որովհետև նա այն երկիրն է ներկայացնում, որտեղից դուրս են գալիս այս արտիստները։ Հետևաբար, ուրեմն նրանք այնքան զարգացած են, որ նաև իրենց տուրքն են մատուցում այդ արտիստներին։ Մենք հո չենք նստում այստեղ այնտեղ ու պատմում, թե ինչ ձևով ենք դա անում, որ ոչ մի չունենք աջակցություն եւ այլն, եւ այլն։